Բարև ձեզ, բարի գալուստ մեր խոհանոց։ Այսօր ես ու Անգելինան միասին պատրաստելու ենք մեր մանկության, որը հիմա արդեն դարձել է իմ բալիկների մանկության, ամենա սիրելի թխվածքաբլիթներից մեկը։ Մենք նրան անվանում ենք շաքար չորակիր, բայց կամ լուսին գաթա, ինչպես հիշում են, բայց այստեղ անվանում են ինչ են անվանում, լուսնաձև կեքսեր։ Լուսնաձև կեքսեր։ Հիմա Անգելինան կներկայացնի բաղադրատոմսը։ Ուրեմն մեզ պետք է 150 գրամ կարակ, 50 գրամ ձետ, վանիլինի շաքար ու ես ինչա բակպուլվա, իսկ հայերենով սոդայի փոխարեն մենք ավելացնենք փխրեցուցիչ։ Ահա փխրեցուցիչ ճիշտ է։ Ու պատրաստելու ենք, հա, այստեղ էլա նկարված այս պեչենիկները։ Ու մեզ համար պետք է ալուր եւ շաքարի փոշի։ Ինչ ես անելու առաջինը։ Առաջինը ձել եմ կարաքես ամանի մեջ, հետո ավելացնելու եմ ձետը, սա, վանիլինը դիշտա, սա, ամբողջությունը, սա, ավելացնենք, չէ՞, դա վերջում։ Սա ալյուրի հետ, փխրեցուցիչը կավելացնենք ալյուրի հետ, ավելացնենք շաքարի փոշին, դու 3 այդպիսի կտալ ավելացրու, ես չափերը կգրեմ, մենք արդեն գիտենք, դա մեր մանկական թխվածքաբլիթների չափի բաժակն է, մենք արդեն գիտենք չափերը, դու լցրու, ես արդեն կիմանամ ինչքան ես լցրել։ Մի հատ էլ ավելացրու, եթե մեզ մոտ մի փոքր շատ կամ քիչ ստացվի, դա ոչինչ, ես կգրեմ ամբողջական 1 բաղադրատոմս։ Հիմա մաքուրա ձեռքերը, հիմա սկսիր մի ձեռքով սիրուն տրորի, այսպես ճզմելով, առաջին անգամ առանց գտանի խրտնում։ Հիմա լավ կխառնենք ու հետո ավելացնենք ալյուրը։ Մի փոքր այսպես հարելուց հետո կավելացնենք ալյուրը։ Փոքր։ Իրականում լինում են դեպքեր, եւ երբ ես ձու էլ եմ ավելացնում այս բաղադրատոմսի մեջ, սակայն իրականում ձու չկա այս բաղադրատոմսի մեջ, եւ հենց պատրաստվող այս բաղադրիչների համադրությունը թույլ է տալիս այս թխվածքաբլիթը պահել, պահպանել շատ երկար ժամանակ, այն չի փչանում։ Եվ այսպես մենք կարող ենք օրերով պահել, եւ հիմնականում Սուրբ Ծննդյան ժամանակ ավստրիացիները եւ եվրոպական բոլոր երկրներում հիմնականում այս նույն բաղադրատոմսով պատրաստում են, մեջ ավելացնում են նուշի ալյուր կամ ընկույզ, դարչին, տարբեր համեմունքներ ավելացնելով, այսինքն պատրաստում են մեծ քանակի խմոր, բաժանում են մասերի, ամեն բաժնին ավելացնում են ինչ-որ մի համեմունք կամ ընկույզ, արդեն նշեցի, նուշի ալյուր եւ այլն, այսինքն մարացած նուշ կամ, եւ ստանում են գեղեցիկ համեղ թխվածքաբլիթներ, պեչենիկներ եւ պահում են շատ երկար ժամանակ, ամբողջ ձմեր իրենք ուտում են դա։ Ահա հիմա լավ կհունցենք, կուզես դու հունցես սեղանի վրա, թե ես կամ օգնեմ քեզ։ Օգնես։ Օքեյ, լավ։ Ահա, այսպես Անգելինան գնաց լվացվելու, ես կշարունակեմ, ավելացնում ենք նաեւ փխրեցուցիչը։ Ոյ։ Այս պետք է 1 թեյի գտալ, այստեղ երկուսն է լինում, 1 թեյի գտալը կավելացնենք։ Ավելացրեցինք փխրեցուցիչը, հիմա ես
Այս գործողությունը կշարունակեմ արդեն սեղանի վրա։ Ձեռս լավացրեցի։ Ես հեսա ես գունդանեմ, ուզես մնացածը արդեն դու կանես։ Այսպես հունցում ենք, մինչև ստացվում է, ստացվի շատ փափուկ, բայց ոչ շատ ալյուր տալ պետք չի, որտեղ ինքը կարաքային խմոր է, եթե շատ ալյուր տան կդառնա խորիս եւ չենք կարողանա չի կպնի իրար։ Դրա համար հունցում ենք եւ ստանում ենք փափուկ, բայց ոչ խորիս։ Այսպես ստացանք այսպիսի գունդ, ես հենց նոր մի քիչ ալյուր ավելացրեցի, որպիսի արիսկոն բանես, որպիսի Անգելինան կարողանա գրտնակել, Անգելինա գրտնակում ենք, ես շատ դու գրտնակի, ես քեզ կասեմ ինչքան, չենք սեղմում, բանես, չենք սեղմում, շատ նուրբ գրտնակելով ինքը շատ հեշտ է բացվում։ Ահա ճիշտ է։ Հաստոտ լինի, դրանից բարած, ասի ես այս կողմ բացեմ, այսպես։ Ինքոն գնա մեր սեղանը։ Ներա մի փոքր որ ալյուրը գետնին խալի վրա չթափվի։ Այսպես։ Կրկնակեցինք հիմա։ Այ փոքր։ Այնքան նուրբ խմոր է, բայց հոգ չէ։ Ահա, այսպես կկպցնենք։ Լավ։ Հիմա ինչ ենք անում։ Եթե ունեք լուսնաձև ֆորմա, հոգ չէ, առանց անհանգստանալու, վերցնում ենք, կվերցնենք բաժակը, սա արդեն յուղացած կդրված սինին է, վերցնում ենք բաժակը, մի հատ ցույց տամ, հա, կարող ենք մի կողմով այսպես գծով սկսել, առաջինը, ուրեմն առաջինը այսպես, մի այսպես տանենք, որ չթափվի, հեշտ լինի աշխատելը, որտեղից ուզում ես դու արա մնացածը նորից կանենք, ահա, առաջինը այսպես հանում ենք, պետք չի, եւ հետո այսպես արագ-արագ, լուսնաձև կտրելով, կուզես կտրես, կտրեմ դու շարես, թե ես ուզում ես կտրես, այս, կտրի դե, կարող եք հաստ, կարող եք բարակ, նայած քանի օր լուսնի տեսք ենք ուզում ստանալ, կիսա լուսին, թե 5-օրյա, 10-օրյա լուսին, կարևորը համն է, բայց ավելի գեղեցիկ է լինում, երբ համաչափ է լինում, ավելի սիրուն է նայվում։ Պրես, սա։ Կուզես հիմա դու բեր շարի։ Շատ հաստ չի, ահի ես առակարակ կշարեմ, շատ թխել պետք չէ, պետք է քիչ թխենք, որպիսի չկարմրի, ինքը պետք է սպիտակ մնա, հանելուց անմիջապես հետո, տաք վիճակում, պետք է շատ հոտանում շատ չէ, պետք է շատ առատ շաքարի փոշի ցանենք վրան, շատ առատ շաքարի փոշի անենք, որ տաք վիճակում լինի, որ ինքը լավ կպնի, և վայելենք։ Այս մեկը շատ փափուկ է։ Այսպես, լավ, մենք ընդմիջենք, կտրատենք, շարենք, այս միսինին տեղափոխենք ջեռոց և նորից կմիանանք ձեզ։ Ուրեմն հանեցինք արդեն մեկը հատը, արա, քանի տաք է, լցնում ենք, Անգելինան արագ շաքարի փոշի է ցանում։ Ես նորից շարում եմ։ Այսի մի շերտ շարեմ, հետո նոր հանգիշտ։ Շատ նուրբ է, շատ փափուկ, պետք է շատ զգուշ լինեք, թե չէ ամեն վարկյան կարող է թշրվի։ Նորից։
դա էլ ցանի։ Շատ փոքր։ Սա էսպես, սպասենք այն մյուսն էլ թխվի ու նորից կմիանանք։ Դերեջ է բադալուգել է, շորչ է։ Պատրաստում ենք լուսին գաթա։ Ահա սիրելիներս, այս մեկն էլ պատրաստվեց։ Այսպես։ Կամ եթե միս։ Սպասի բոլես, շատ նուրբ են է, փշրվում են։ Սա էլ տեղափոխենք, շաքարի փոշիկ անենք և ինչ կանենք։ Եվ կուտենք։ Զոյկան ինչով ասիրում գաթաները։ Կատան։ Շաքարի փոշիկ։ Կակաոյով, մամաներ սուրճով, չէ։ Okay, դու եք արատել։ Դու եք առաջկս լույս, եկ ասաղ էկրանը պակեց։ Հա, ինչ ենք անում, լծրեցինք, հիմա էլ առատ շաքարի փոշի անենք, սպասի բալես, մատնա բարձրացրե, չգիտեմ, տեսնում եք, թե չէ։ Ահեմ, բերեմ եսպես ծույց տամ, ես էլ մեր լուսինները, հիմա մի հատ սիրուն, կդնենք օպսեի մեջ, կնկարենք, չէ, համեղա, այո, սա է մեր լուսինները, ապրես տղես, տղես ասման ձեզ լավոր, ձեզ լավոր, մեզ էլ հաճելի սուրջ խմում, լավ, գնամ ես սուրջս խմեմ, բանիքներն էլ կակաոն խմեն, լավ, դե ասաց, ստեսություն, հաջող, ստեսություն, կհանդիպենք, ճիշտա, ահա և վերջ սիրելիներս, այսօր էլ ձեզ ներկայացրեցի եվս մեկ շատ համեղ բաղադրատոմս։ Նախապես ուզում եմ ասել, որ շատ բարակ չկրտնակեք մեզ մոտ առաջին շերտը բարակ էր կրտնակած և շատ բարակ էի ստացվել լուսինները, երկրորդն արդեն շատ հոյակապ էր ստացվել, դե ինչ, պատրաստեք և վայելեք, կհանդիպենք։